քաղաքապետարանի հարցեր են քննարկում, որոնք падգամավորները մեր ունեն, իրենց առաջարկներն են գցում, մեր ծրագրերի մասին են պատմում, մեկնարկն են ներկայացնում, ինչպես ենք սկսել մենք տարին, եւ ուրախությամբ նաեւ նշել ենք, որ նախորդ տարվա եկամուտների հավաքագրումը ամբողջությամբ կատարել ենք եւ նաեւ աննախադեպ ծախսերի մասով ցուցանիշ ունենք, ծախսերը կատարվել են մոտ 92%-ով, որը բացառիկ արդյունք է նախորդ տարիների համար աննախադեպ ցուցանիշը եւ իհարկե ուրախությամբ նաեւ դեր կատարում են աշխատանք, որովհետեւ քաղաքային խնդիրներ ես չի ասի, որ դժգոհ են, բայց քանի որ մեր քաղաքական թիմն է, մենք տարբեր առաջարկներ ենք լսում, այդ առաջարկները տեղում քննարկվում են հենց հիմա եւ դրանց հիման վրա միգուցե որոշակի աշխատանքային առաջարկներ կնեն։ Թենիսի կորտերի հետ կապված, որ որոշակի գերակա շահ է ճանաչվելու հանրային արձագանքում բացասական էր, նաեւը վերանայվի այս որոշումը աշխի առնելով հանրային արձագանքը։ Տեսեք, խնդիրը ինչու՞մն է։ Խոսքը գնացել է մենակ թենիսի կորտերի եւ ընդհանրապես օակազեվ ժողովրդային ամբողջությամբ հանրային տարածք դարձնելու մասով, այսինքն որ ամբողջությամբ հասանելի պետք է լինի եւ ցանցապատարածներ չպետք է լինեն, այդ թվում թենիսի կորտերը, որոնք վրթվով վեցն են այնտեղ, նույնպես կարելի ասել մասնավոր բիզնես են իրենց ներկայացնում, ինչքան է իհարկե միտված են, ներողություն ասեմ, ինչքան է միտված են սպորտ ոչ։ Ուրեմն մենք շուտով կներկայացնենք, չնայած նախընտրական ժամանակահատվածում արդեն այդ տեսանյութը եղել է, ուղղակի կարծում եմ շատ ուշադրություն չի գեներացրել վրա։ Ես խնդրում եմ, որպեսզի դուք տեսանյութը տեսնեք, թե մենք ինչ տարածք ենք այնտեղ պատկերացնում, լինելու է մեծ ներդրում է կատարվում եւ ամբողջությամբ հանրության համար հասանելի տարածք։ Թենիսի կորտերի մասով տվյալ կազմակերպության հետ միասին քննարկենք եւ այլ տարբերակներ կառաջարկենք, որպեսզի այդ կազմակերպությունը կարողանա շարունակի իր գործունեությունը, կոնկրետ այդ այգում այդ ծավալի թենիսի կորտեր լինել, բայց տեսեք, ոչ թե մասնավորի, այլ արդեն հանրային, այսինքն բոլորի համար հասանելի մասին է խոսքը գնում։ Այդ քանակի չեն կարող լինեն, որովհետև այդ քանակի թենիսի կորտերը էական տարածք են զբաղեցնում 4 օակաձև այգում, բայց հնարավոր է, որ 1-2 կորտ, բայց արդեն այլ տեղադիրքով այդ տարածքում պահպանվի։ Բացի այդ, մեր Երևանի քաղաքապետը ընթացիկ տարի համայնքային միջոցներով եւ ելի հանրության համար բաց եւ հասանելի եւս 10 կորտ ընթացիկ տարում արդեն նախագծում ենք, տեղերը փնտրում ենք, մի քանի վարչական շրջաններում արդեն կոնկրետ գիտենք որտեղ ենք եւ նախագծման աշխատանքները անում ենք թենիսի կորտեր, ընդհանրապես թենիսի սպորտը Երևան զարգացնելու մասով։ Այդ 1-2-ը, այսինքն մասնավորին ոչ, դա լինելու է, ժողովուրդ ջան, մասնավորի բան գոյություն չունի, դա հանրային տարածք, այսինքն ցանկացած կառույց, շինարարություն, որը որ ուրեմն հողային օրոգրքով 60 հոդվացի վրա, այսինքն կանաչապատ տարածքի վրա, դա պատկանում է համայնքին եւ հանրությանը։ Կոնկրետ անձին են այդտեղ բիզնես անելու, դա գործնություն եւ շարժ։ Ես թենիսի կորտերի մասով, եթե թենիսի կորտեր միևնույն այդտեղ կլինեն, 1-2 որևէ բիզնես գործում այդտեղ չի լինելու։ Կոռուպցիոն գործարք չի հաշվի առնելով, որ Եվրոկաբանկին, որը 254 միլիոն նվիրաբերել էր Երևանի քաղաքապետան, հետո ստացվում որ տարածքները նորից տալիս է։ Ոչ, ոչ, սա սոցիալական պատասխանատվության, բիզնեսի սոցիալական պատասխանատվության ծրագիր է և ցանկացած կազմակերպություն, ով ուզում է սոցիալական ծրագիր իրականացնի, մասնավորապես կանաչ գոտիների վերադարձման կամ արդիականացման, կանաչ գոտիների շատ ավելացման մասով քաղաքի, մենք պատրաստ ենք։ Դուք նույնպես եթե կարող եք, ես ասում եմ, որ դուք եք դիմել, ինչու եք հենց այդ ընկերությանը ընտրել։ Մենք չենք դիմել, այդ ընկերության կողմից եք այդ առաջարկը և մենք դիտարկել ենք և հավանության ենք ներկայացրել։ Ավելին ասեմ, ես խնդրում եմ, որպեսզի տեսանյութը նայեք և ծանոթանաք, վստահ եմ, որ տեսանյութը նայելուց հետո, թե ինչպիսի լուծումներ են ժամանակակից այնտեղ ներ, դուք նույնպես կհավանեք շատ։ Այգում եղած այդ մասում սրճարանների, ռեստորանների քանման մասի եւս խոսակցություն եղավ, հայտարարություն եղավ, ո՞նց եք պատրաստում դայականացնել։ Գործող օրենսդրության շրջանակներում, այսինքն գերակայ գործարարների մասով, գործող օրենսդրության շրջանակներում մենք մեր գործողությունները անելու ենք, այսինքն գործարարները պատշաճ կերպով Իհարկե, այո, պամոնտաժվելու են, եթե այդտեղ ուզում ենք կանաչ տարածք ստանանք, ամբողջովին ինքը կանաչ տարածք դառնալու, վերադառնալու է այդ։ Պարոն Հովանեսյան, ձնամաքրման աշխատանքների հետ կապված արդեն մարդիկ չելենջներ են անում, կեր ձյուն օգնի քաղաքապետարանին եւ այլն, ինչով կարող ենք օգնել ձեզ։
Շնորհակալություն, ես ներողություն եմ խնդրում, ես բարձր նոտայի վրա ստիպված եմ լքել, որովհետև կառավարությունում քննարկում ունեմ, կարծում եմ գոնե օգակաձևայքով կարողացա մի քանի հարցերի պատասխանել, շնորհակալություն։ Ինչի՞ ասում, ինչի՞ Եթե դու ասեմ ձեզ, եթե դուք օրինակ ունեք որևէ բիզնես գործունեություն ծավալող օբյեկտ, որը տեղակայված է Երևան քաղաքում, մասնավորապես առաջին կոմերցիոն հարկում է, այդ դեպքում ավականու համապատասխան որոշում կա, որ նաև բիզնես գործունեություն ծավալող օբյեկտները իրենց հարակից տարածքը պետք է պատշաճ մաքրեն եւ մասնավորապես դնամաքրեն։ Դա Կոնկրետ այս տարածքների մասով, որ ասեցիք ինչով կարող եք օգնել, իմ մտքով անցավ, որ եթե հանկարծ ու հանկարծ ծավալում եք բիզնես գործունեություն, ապա ձեր տարածքի դիմացը մաքրեք ըստ ավականու որոշումը։